վերափոխեք ձեր բնակարանի ամբողջ լոգասենյակը իդեալ համակարգի հետ։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ։ Նախ, պարոն Մինասյան ջան, մեզ ձեր արշինով մի չափ եք, էլի։ Էս այն թվերը չի, որ օրենքներ բերենք պաշտոնաների համար, ուրեմն բիզնեսներ ստեղծենք, պետությունը թալանենք եւ այլն եւ այդպես շարունակ։ Էս այդ մասով։ Մաքսազերս, տեսեք, մի քանի ուրեմն մտքեր հնչեցին, ինձ համար անհասկանալի է, ասում են քաղաքացին ավտոմեքենա է բերել, բայց փող չունի, որ մաքսազերծի, հա փող չունի, որ մաքսազերծի այդ ավտոմեքենան խիա բերել, խիա բերել պետության վրա, կներեք բեր դարել, որ մեքենան բերում ա, 4 ամիս թողնում ա տեղ, դրա պատճառով ուրեմն հերթեր են առաջանում ու հետո սենց պրոբլեմներ առաջանում, մենք էլ փորձում ենք ուրեմն իրավական ճանապարհով փորձել այս օրենքի բացերը լուծել։ Ես գիտեք, մի միտք կա, նախ ես կարծում եմ, որ այո, կարող են լինել իրավիճակներ, երբ որ օբյեկտիվորեն տևի 1, 2, 3 օր ինչ-որ մի ուրեմն գործընթաց եւ դա բնավ կապ չունի միտում, դրա մեջ դիտավորություն կարող է եւ չլինել, դրա համար իմ ընկալումն այն է, որ մենք կարող ենք գնալ պրոգրեսիվ ուրեմն Թուրքի բարձրացմանը, այսինքն ֆիքսենք, որ սկզբի օրինակ 1 օրը, 2 օրը պայմանական լինի նույն գումարը կամ լինի անվճար, հետո մի փոքր բարձրանա եւ ընդհուպ իմ ընկալմամբ 2 ամիս, 3 ամսվա մեքենան թողնելու դեպքում ոչ թե 5000 կարա լինի, կարելի 7000, 10000, որովհետեւ ներեղություն այդ տեղ ավտոկայանատեղի չի իր նշանակությամբ, այդ վայրը, վայրը, որտեղ մեքենաները գալիս են, որոշ ժամանակ մնում են, մաքսազերծվում են, դուրս են գալիս, այսինքն պարզա չէ, որ վերավաճառողի համար ավելի ընկալել, ավելի ձեռք ա տալիս մեքենան թողնի 4 ամիսը տեղ, տա 4 ամսվա այդ օրեկան 1600-ական դրամները եւ չծախսի ուրեմն մեքենայի տեղափոխության վճարը եւ այլն, որը ավելի շատ ա լինում։ Հետեւաբար մենք այստեղ գործ ունենք օրենքի բացի հետ, որը հիմա պեկը փորձում ա փակել, եւ ես կարծում եմ, որ առաջինից երկրորդ ընթերցում մենք կարող ենք որոշակի ուրեմն կարգավորումներ քննարկել, 1-2 օր անվճար դարձնելու եւ պրոգրեսիվ ուրեմն Թուրքիի եղանակը կիրառելու հետ կապված։ Շնորհակալություն։